1920-30-ական թվականներին խորհրդային բոլոր հանրապետություններում մեկը մյուսի հետևից բացվեցին օպերայի բալետի թատրոններ, ստեղծվեցին պարարվեստի ուսումնարաններ։ Հայաստանը բացառություն չէր։ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում Երևանի պարարվեստի պետական քոլեջի 90-ամյակի նվիրված հոբելյանական համերգ էր։ Ծրագրում ընդգրկված էր Պյոտր Իլիչ Չայկովսկու «Շելկունչիկ» բալետի երկրորդ գործողությունը։ Մենք ոչ թե ինչ-որ զարմացնելու ենք, այլ ուզում եմ, որ ամեն ինչ այսօր կատարվի արժանապատիվ այդ 90-ամյակի կապակցությամբ, այդ տարիքին, պատկառելի տարիքին, ուսումնարանի սաները, մեր բոլոր մանկավարժները ուրախություն են ապրում։ Այսօր քոլեջը մոտ 250 սան ունի, որոնք սովորում են դասական բալետի հայկական ժողովրդական և մանկավարժական բաժիներում։ Հովանես Դիվանյանն ասում է, որ երիտասարդները ավելի շատ են ուզում սովորել հայկական ժողովրդական պարի բաժնում, թեև ուսումնարանը շուրջ 1 դար առաջ բացվել է որպես դասական պարի ուսուցման կենտրոն։ Ինչպես մեր ասում են կլասիկան, պետք է անցնեն, որտով այդ կրթվածությունը պետք է բոլորը ունենան հայկական պարի մեջ էլ։ Քոլեջի գեղարվեստական ղեկավարը նշում է, որ ուսումնարանին այսօր ավելի քան երբևէ անհրաժեշտ է պետական հովանավորություն։ Շելկունչիկի բեմադրության համար աջակցել է մշակույթի նախարարությունը։ Դա հնարավորություն է տվել նոր էսքիզներով նոր զգեստներ պատվիրել։ Պարարվեստի քոլեջը ցանկանում է առաջիկայում Շելկունչիկը բեմադրել ամբողջությամբ։ Նաև վերականգնել խորհրդային տարիների ավանդույթը, երբ օպերայի և բալետի թատրոնի խաղացանկում պարարվեստի ուսումնարանը մանկական որևէ ներկայացում էր ունենում։ Ի սրտե շնորհավորում եմ բոլորին այս առիթով, և ուսուցչական կազմին, և բոլոր շրջանավարտներին, բոլոր տարիների։ Պիտի մաղթեմ միայն լավագույն բեմերը աշխարհի, քաջատեղյակ են, որ մենք ոչ միայն այստեղ հանրապետությունում, այլև Եվրոպա, Ամերիկա ունենք մեր դպրոցի շրջանավարտները։ Եվրոպական երկրների հեղինակավոր թատրոնների մենապարողներ, պարարվեստի ուսումնարանի շրջանավարտներ Արշակ Ղալումյանը, Արման Զազյանը, Վահե Մարտիրոսյանը և Արսեն Մեհրաբյանը շնորհավորեցին Հարազատ քոլեջի հոբելյանը համերգային համարներով։ Քոլեջի սաների տարբեր տարիների շրջանավարտների հետ միասին բեմահարթակ բարձրացան Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի բալետային խումբը և սիմֆոնիկ նվագախումբը՝ դիրիժոր Կարեն Դուրգարյանի ղեկավարությամբ։ Արտիստները ներկայացրին Արամ Խաչատրյանի «Գայանե» բալետի երրորդ գործողությունը։ Բարեկամություն անսամբլի հիմնադիր պարող Պարուսույց Անահիտ Բադալյանը նշում է, որ վաստակավոր կոլեկտիվ Հայաստանի Բարեկամություն պետական անսամբլը տղաների կարիք շատ ունի։ Մինչդեռ շրջանավարտները պարտադիր զինվորական ծառայությունից հետո հաճախ թողնում են պարը վնասվածքների կամ տևական ընդմիջման պատճառով։ Հոբելյանական համերգի ընթացքում տեղի ունեցավ նաև քոլեջի վաստակաշատ աշխատակիցների պարգևատրման արարողություն։ Մշակույթի բնագավառում երկարամյա մանկավարժական գործունեության համար Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանը պարարվեստի քոլեջի բաժնի վարիչ Տաթևիկ Ղարիբյանին պարգևատրեց Մովսես Խորենացի մեդալով, իսկ ուսուցիչ Անուշ Պետրոսյանին շնորեց Հայաստանի վաստակավոր գործչի պատվավոր կոչում։ Քոլեջին հանձնվեց Հայաստանի Հանրապետության վարչապետի հուշամեդալ։ Պարարվեստի քոլեջի վաստակաշատ մանկավարժներին պատվոգրեր և հուշամեդալներ շնորեցին նաև Մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանը և Կրթության և Գիտության նախարարությունը։ Անահիտ Մարգարյան, Վրամ Խանամիրյան, Ձայնագիր։